հայտարարությունները։ Շատ անհասկանալի էր պատասխանում, հստակ։ Ներսում ովքեր են հիմա կանգնած։ Քննչական կոմիտեի ծառայողները։ Այսինքն ձեզ դուք եկաք, չէիք կարող Հաջան, գնալ, պարոն Մանուկյան։ Ըստ օրենքի քննչական գործողությունների ժամանակ իրավունք չունենք ներկա գտնվելու։ Իսկ դուք ինչ եք կարծում, ինչի համար են որոշել հենց այսօր խուզարկություն սկսել, հատկապես երկու օրից պատրաստվում էին աջակիցները Սամվել Սիրելի Կարապետյանի։ գործընկերներ, Հայաստանում քրեա իրավական, արտաքին քաղաքական, կրոնական բոլոր հարցերի համար խորհուրդ կտամ մեկ աղբյուրից օգտվել։ Նիկոլ Փաշինյանի Facebook-ի էջից։ Գլխին ինչ Դիրք ա, ինչ ա իրանք։ Դե հա, գլխին ինչ փչում ա, առավոտը գրում ա, այս հլու հնազանդ իրավապահներն է խելոք ասած։ Պետք է հեծի այն աշխատողները, որոնք իրենց ազատ Ինքը արդեն հեծի կառավարիչ նշանակել ա, գործերից ազատում ա, գործերին նշանակում ա եւ առաջիկայում, եթե այսօր ինքը ընդունվի, սպասեք, որ ՔՊԻ բազմաթիվ պաշտոնյաների ու պաշտոնյաների կանայք տեղափոխվելու են։ Չեմ մանում։ Փոխնախարար չեն կարող գտնել էներգետիկայի գծով, 8 ամիս ա թափուր ա։ Երեկ մեծ-մեծ խոսում էին էներգետիկան ռազմավարություն, 8 ամիս ա տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարի տեղակալ չեն կարող գտնել։ Մեկին կգտնեն Որին ազատեցին հեծի, իբր հեծի լոբինգ։ Լավ լինեք, լավ լինեք։ Պարոն Դանիելյան, կմոտենաք դուք, ձեր կարծիքով Պարոն Դանիելյան, մի քիչ առաջ Ժորժ, մի վայրկյան։